Ես ասել եմ, չէ, այդ մարդիկ ով են։ Ես հարց ունեմ, իմ հարցին թող պատասխանի։ Հետո ես իրա տեղը կպատասխանեմ։ 99 թվականին ինքը եղել է Թուրքիայում Նայիրի Հունանյանի հետ, թե ոչ։ Թող պատասխանի այդ հարցին։ Ու կտենաք մեր հայոց պատմությունը ոնց է փոխվում։ Իրա պատասխանը թող տա։ Իրան դրել է ես իմ ինչի տեղ, գցել է գժի բաղչեկը, ես մեղավոր եմ, մեղավոր չեմ։ Վերակալում հասարակ մարդկանց ձերբակալում են, հա, տանում են, ինչ ես ձերբակալել Արսեն Վարդանյանին։ Արսեն Վարդանյանը հատուկ նշանակության ջոկատի հրամանատար է, պարոն Ղուշյան։ Ու Արսեն Վարդանյանը զոհված ընկերներ ունի։ Մեր թիմակիցները, որոնք այնտեղ կանգնած են եղել, ընտանիքում զոհվածներ ունեն։ Մեր կուսակցության անդամներ են։ Իհարկե, եթե դու հայու ես ծնողին, մարդիկ կանգնելու են իր զոհվածի ընկերոջ ծնողի թասիբին։ Ինչ ես զարմանում։ Այդ դուք եք, որ ոչ թասիբ ունեք, ոչ բան ունեք, ոչ մի զոհված ընկեր ունեք, ոչ էլ պատերազմը գիտեք ինչ է, խաղաղություն էլ չգիտեք ինչ է։